Ինչ է հասկանամ, հրաչ։ Ինչ է լսեմ ու ինչ է հասկանամ։ Դու ինձ մի ամբողջ կյանք ես պարտք։ Դու ինձ տարիներ ես պարտք, որ էլ կյանքում հետ չեն վերադառնում։ Ես գոնե քեզ լսում եմ, փորձում եմ հասկանալ, իսկ դու դարձել ոչինչ հասկացար։ Թող քո ուզածով բարևանես։ Ոչ ես մրսում արև։ Չէ։ Ես էլ բացարձակ ծուր չեմ զգում։ Քեզնից է։ Լավ, Տիգրան, ես գնամ արդեն ուշ է։ Ես քեզ կճանապարհեմ։ Կարիք չկա, ես կգնամ։ Չէ, մենակ հաստատ չեմ թողի գնաս, որտեվ ուշ ժամ է, ինչ ասես կարա պատահի։ Ինչ պիտի պատահի։ Թե չգիտեմ, ամեն բան։ Արև, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շատ լավ ժամանակ անցկացրինք։ Գիտես, մտածում եմ վաղն էլ միտեղ գնանք։ Տիգրան, ես գիտեմ դու ինչ ես ուզում ասել ու գիտեմ թե հետո ինչ կլինի։ Դրա համար ուզում եմ հենց սկզբից քո հետ անկեղծ լինել։ Ես հիմա ոչ մի տեսակի հարաբերությունների պատրաստ չեմ։ Դու լավ մարդ ես, չեմ ուզում քեզ նեղացնել։ Լավ գնանք, ես քեզ կճանապարհեմ։ Հիմա ծնողներիդ հետ ես ապրում։ Լավ է, չէ՞։ Հա։ Էլ քեզ ված չես զգում, չէ՞, հիվանդ չես։ Չէ, հիվանդ չեմ։ Իսկ եթե առողջ ես, ինչի ես այսօր տղայիս հետ եկել այստեղ։ Ճանապարհեցիք։ Հա, ճանապարհեցինք։ Մերոնք կմնան այսօր Լուսիի տանը։ Պետք է համոզեիք, որ մեր տուն գային։ Չէ։ Պապան չհամաձայնեց։ Անլավ ես։ Ուզում եմ տուն գնանք։ Բայց մենք պայմանավորվել ենք, որ այսօր մեր տանն ես չեմ մնալու։ Չէ, ուզում եմ տուն գնանք։ Այն քեզ ինչ եղավ։ Երեխան ուզում է ծնողների մոտ գնալ։ Եթե տուն է ուզում, ուրեմն տար տուն։ Արի սենց անենք, կզանգենք մամային, իր հետ կխոսաս, հետո մայդ Արմանի հետ կխոսաս, որ հանգիստ լինես։ Հանգիստ կգաս մեր տուն, լավ։ Եկեք գնանք տուն, հա։ Ես տուն եմ ուզում։ Ճանապարհին կորոշել կով ուրա գնում։ Գնացեք մեքենայի մեջ սպասեք, մենք հիմա կգանք։ Լավ։
Զանգենք մամային։ Հա։ Մամ։ Ոնց ես ան։ Լավ եմ, դուք ոնց եք։ Հոչ եք կրվել պապայի հետ։ Չէ, չենք կրվել հանգիստ եղել։ Մամ, բժիշկն ուզում է, որ ես այսօր իրենց տանը մնամ։ Կարելի է։ Մնա, բայց վաղ անպայման ասա, որ քեզ տուն բերի, լավ։ Լավ, բայց ամեն ինչ կարգին է։ Լավ ենք։ Դե լավ է։ Աննա, Հա, մամ։ արդեն կարոտել եմ քեզ, բալես։ Ես էլ քեզ, պապային, Արմանին շատ։ Դարի մատե զանգենք Արմանին։ Ալո։ Արև, ոնց եք, ոնց է Արմանը։ Լավ է։ Սկզբից մի քիչ նեղացած էր, մեզնից չէր խոսում, բայց հետո մաման հետը լեզու գտավ։ Հիմա քնել են։ Մեզ որանան կգա կմնա մեր տանը։ Անհանգիստ էր, ուզում էր իմանալ Արմանը ոնց է։ Ասա թող չանհանգստանա, ամեն ինչ նորմալ է։ Ուսանք։ Դե լավ արավ, բարի գիշեր։ Գև, Ասա, ծնունդդ շնորհավոր։ հիշում ես։ Իհարկե հիշել եմ։ Ամեն անգամ Բարի գիշեր, Գև։ Վաղը կզանգես, որ իմանամ երեխուն ուր տանեմ։ Արմանը լավ է։ Գնանք։ Հանգիստ ես արդեն։ Դե վերջ, գնացինք։ Այդ երեխան չգտավ իր ծնողներին։ Գտավ։ Բա հիմա ինչա պոչիցդ կպած։ Ես եմ տենց ուզել։ Ինչ որ խնդիր կա։ Ինչ էր այդ երեխան բերել ռեստորան։ Չես կարող էլի քեզ զսպես։ Հատանել այդ ծխմաս նստած էի, որ ձերանց մոտ ավելի ուր բան չասես։ Այո, իմ ընտանիքի մոտ, որովհետև դա ընտանեկան խնջույք էր։ Ու դու պիտի այդ երեխուն չբերեիր։ Ասում եմ, տենց ուզել եմ ես։ Ու կարծեմ իմ ծնունդներ, ոչ թե քո։ Գիտես ինձ երբեմն թվում է, որ դե մտածված ես անում, որ փչացնես օրս, տրամադրությունս։ Հետաքրքիր գիտես որն է, որ մենակ դու ես նեղում այդ երեխու ներկայությունից։ Բոլորի համար նորմալ էր։ Ես ուզում եմ այսօր Արամիկին բերել մեր տուն։ Բերեր քեզ ով էր բան ասում։ Նույն տարիքի ենք խաղային եղել։ Եվ դու շատ լավ գիտես, որ ես այդ երեխուն չեմ սիրում ու չեմ ուզում Արամիկի հետ շփվի։ Ամոթա։ Անկեղծ ամոթա պես բաներ մի խոսա, ես քո փոխարեն ամաչում եմ։ Եվ կլինի այդ Աննային մոռանաս։ Աննային էլ մոռանաս իր ընտանիքին էլ։ Ինչ արել ես իրանց համար հերիքա, մոռացի այդ մարդկանց Գև։ Նա ես քեզ մեր բան եմ ասում։ Վերջի անգամ։ Բականջի դողարը։ Հա, ես այդ ընտանիքի հետ կապվել եմ։ Ես այդ ընտանիքին պետք եմ։ Ու ես լինելու եմ իրաց կողքը այնքան, ինչքան որ պետք լինի։ Վերջ։ Իսկ հիմա գնաց ընձով ընդունի։ Ներվեր հետ կթուլանա։ Կգնա։ Բարի լույս։ Գնանք։ Չէ, հիմա չէ։ Բայց դու ինձ ասել էիր, որ երեք տուն ես ստանալու։ Չեմ խաբել, բայց հիմա չեմ կարող պիտի որ ազ գնամ հիվանդանոց։ Փոքր երեխային բերել ծանր դեպք է։ Գնամ տեսնեմ ոնց է հետ գամ, լավ։ Ինձ էլ կտանես հետդ։
Չէ, անհարմար չի։ Տանը սպասի, լավ, խոսք եմ տալի օրվա երկրորդ կեսին տանը կլինես արդեն։ Լավ։ Եթե Դիաննից ու մամայից ես քաշում, գնա մամակրկիչով զբաղվի, մինչև հետ գամ։ Լավ։ Եղավ։ Հիմար։ Բարի օր, ո՞նց ես։ Լավ, դու։ Լավ, մերսի։ Հաճախորդներն ենք։ Հա? Չեմ ուշացել, չէ՞։ Ինչպես միշտ աղացին ենք։ Դե ես իմ սենյակում եմ։ Բարեձեզ։ Բայցես, ինչ եք անում։ Մի քանի հարց ունեմ։ Լսում եմ։ Գևորգը տանը չի։ Չէ, վիրահատություն ուներ, շտապ գնաց Եվանդանից։ Այդ երեխային էլ հետը տարավ։ Չէ, երեխան մեր տանն է, ու դեռ չգիտեմ ինչքան է մնալու։ Ես պարզապես չեմ հասկանում իմ տղային, թե ինչու է այդպես կապնվել այդ երեխայի հետ։ Ես էլ չեմ հասկանում, թե ինչու է օտար երեխայի հանդեպ այդքան սրտացավ։ Մենք հյուրեր ենք սպասում։ Չէ, ես ոչ ոքի չեմ սպասում։ Իսկ ով կարող է լինել այս ժամին։ Կբացեմ։ Կարելի է։ Իսկ քեզով թույլ տվեց, որ ներս գաս։ Ես Գևորգն ստոնը չի։ Գևորգը տանը չի։ Բավարը, զանգի կանչեք թողել։ Ով է այս մարդը։ Չի երևում ով է։ Բոմժա։ Աղջիկ ջան, դու ինձ ճանաչում ես։ Դու գիտես ես ով եմ, որ տենց իմ հետ խոսում ես։ Հա։ Նախ ասեք ինչ իրավունքով եք եկել իմ տուն։ Նախ ասեք դուք ով եք։ Քեզ բան։ Չէ, պետք է ոստիկանություն կանչել։ Ես Գևորգի կինն եմ։ Ու եթե Գևորգը քեզ տեսներ, այս տանը դուրս կշպրտեր։ Գևորգը խոստացել էր, որ իմ աղջկան կբերի տուն, ինքը չի բերել։ Ես եկել եմ իմ աղջկան ինքս տանը։ Բարձա։ Լսի, գիտես իմ համբերության բաժակն արդեն լցվում է։ Հենց հիմա դուրս արի, ոչ մի աղջիկ չգիտեմ ես։ Ինչ ես գլուխ դնում ես մարդու հետ։ Ոստիկանություն կանչի, թող գան հավաքեն տանեն։ Ոչ, նկարված։ Խնդրում եմ, ոչ մի տեղ մի զանգեք, ես ու պապաս հեսա կգնանք։ Մենակ ես էր պակաս։ Հիմա ընտանիքով են գալիս լցվում ես տուն։ Ես ինչ լկտիություն է։ Բարի գնանք։ Սպասի բալա։ Գնացեք ու ոչ մեկ ձեր ընտանիքից այս տանը չերևա, հասկացաք։ Եթե հիմա դուք եք լկտիաբար խոսում, արդեն ինձ հոգնացրիք, մենք գնում ենք, ես ասեցի եկել եմ երեխու հետևից, երեխեն եկավ, մենք գնում ենք։ Բավարակ! Ես ասում եի, չէ, որ սրանք մի օր ամբողջ ընտանիքով գալու են լցվել ես տուն։ Ես պարզապես Գևորգին չեմ հասկանում, թե ինչու այսպես օգնում ես ընտանիքին։ Ներվերիցս չգիտեմ ինչ անեմ։ Գնում եմ ցնցող ընդունում։ Լավ է, ինչի եկա։ Գևորգը կբերեր, չէ։ Դե բալա, Գևորգը ուշացում ես ինչ։ Պապ խմած ես։ Ավելի բալա, ես քեզ խոստացել էի, չէ։ Հո։ Արի գնանք տուն։ Լավ էլի, պապ։ Արի բալա, արի։ Մենք պիտի նման բան չանենք։ Ինչ։
Պիտի չթողնեինք, որ Աննան գնար։ Ուրիշ ինչ կարող էինք անել։ Հիմա Գևը կգա ու կսկսի մեզ մեղադրել։ Ես Գևորգին կբացատրեմ, նա ամեն ինչ կհասկանա։ Գևը մեզ չի լսել ու շարունակելու է մեղադրել։ Վերջապես իմ ու Գևի հարաբերությունները լավանում էին ու ինչ ստացվեց։ Բայց մենք չէինք կարող թողնել, որ այդ մարդը ներս գար։ Ես պիտի Աննային տուն բերեմ։ Չեմ ուզում դրա պատճառով Գևի հետ կռվել։ Դիանա, ուր ես գնում։ Սպասիր, ես կխոսեմ Գևորգի հետ, Դիանա։ Ուր են սրանք, ուր գնացին այսքան շուտ։ Գևը կսպանի ինձ, հաստատ կսպանի։ Եվ Գնացել են արդեն։ իզուր գնացիր նրանց ետևից։ Ես քեզ ասում եմ, Գևորգը կգա, մենք ամեն ինչ կբացատրենք։ Ինչ պիտի բացատրեք։ Գևի ես ինձ ահավոր վատ եմ զգում։ Ինչ է եղել։ Չգիտեմ, ցավում է։ Կարող ես տապակնություն զանգենք։ Քեզ ինչ եղավ, Դիանա։ Չգիտեմ, այն մարդը, որ եկավ, ահա որ նյարդայնացա, վախեցա Գև, ահա որ վատ եմ։ Ինչ մարդ։ Ես ու մայրդ նախաճաշում էինք ու դուռը զանգեցին, բացեցի, ինչ-որ մարդ էր բոմժի շորերով։ Ինչ էր ուզում։ Պարզվեց, որ Աննայի հայրն է, եկել էր աղջկա ետևից։ Գևորգ, չեմ հասկանում, ում հետ ես դու շփվում, ում ես տուն բերում Գևորգ։ Դուք իհարկե դուրս արեցիք տնից։ Ոչ ոք նրանց դուրս չի հրավիրել, նրանք պարզապես գնացին, չնայած ես դա կանեի մեծ հաճույքով։ Ուր են գնացել։ Եվ մենակ չասես, որ ինձ ես վիճակում կթողնես մենակ ու կգնաս դրանց մոտ։ Գևորգ, նրանց ոչ ոք դուրս չի հրավիրել, ոչ ոք չի վիրավորել։ Աննա սենյակից դուրս եկավ, տեսավ հորը եւ խնդրեց, որ տուն գնան։ Տունա թող երախոս։ Եվ ահա որ վատ եմ, մի բան արա։ Խնդրում եմ։ Գուցե բժշկի գնանք։ Գևորգ, բժշկի է պետք գնալ։ Գուցե շտապօգնություն զանգես։ Չէ, ոչ միտեղ մի զանգեք։ Ես ուզում եմ գնալ իմ սենյակ։ Ես քեզ կտանեմ հիվանդանոց, այ։ Չէ, ուզում եմ պարկել։ Ես քեզ կտանեմ քո սենյակ։ Երկու հատ աղջիկ կան, մեկի անունը Մոնիկա էր, մեկի անունը Միլենա։ Բա դու էիր հավանում Մոնիկա։ Հրաչ, մենք ինչ էինք պայմանավորվել։ Պայմանավորվել էինք, չէ՞ որ ես տուն չես գալու։ Ես երեխուն եմ դրել։ Երեխուն կարող էր շքամուտքի մոտ թողնել, երեխան մենակ կբարձրանար, արդեն մեծ աղջիկ է։ Ես քեզ համար չեմ եկել, Արա։ Ես իմ երեխեքին քեզնից պակաս չեմ սիրում։ Ու միշտ գնալու եմ կամ իրանց տեսնեմ։ Եթե թույլ կտաս։ Լավ բան։ Մամ, խնդրում եմ, թող պապան մեզ հետ մնա։ Չէ, բան։ Էլի վախենում ես ինձանից։ Ձերք չես տա գոնը։ Չէ։ Էլի վախենում ես։ Ոչ չի։
Հելատոց։ Վերջան։ Երեխեն չի վախենում, է? Երեխեն ուղղակի իր պապային չի ճանաչում։ Նկարները սույս տուր։ Մամ, ինչի տենց արեցիր։ Ինչի թողեցիր, որ պապան գնա։ Չէ դու որոշել ես ինձ գրիվ հունից անես, հա։ Էլի հորդ ես պաշտպանում։ Հայ աստված, մեզ երեխան խիղճ չունի։ Ինչի ես հորդ այդքան պաշտպանում, հա։ Հիմար աղջիկ ես, էլի։ Լավ եմ, դու ոնց ես։ Դե ոնց պիտի լինեմ, երեկվանից քո մասին եմ մտածում։ Բան մի ասա, հիշում եմ մեր երեկվա խոսակցությունը, ամեն ինչ կարգին է։ Չէի ուզի քեզ նեղացնել։ Չէ, չեմ նեղացել։ Տիգրան, ամեն ինչ նորմալ է։ Ես հիմա կգնամ։ Լավ եղի։ Ալո, Նարին է։ Աննա, ես եմ, Անջան, ոնց ես։ լավ եմ, Մատ միլացի, հանգստացի։ կներեք պապայիս, Անհանգստացի ասում, ամեն ինչ նորմալ է։ խնդրում եմ, պապան, ես չգիտեմ ինչպես էր իմացել ձեր տանտեղը, ուղղակի ինքը եկել էր իմ հետևից, ես ինձ շատ վատ եմ զգում։ Ան։ Պապան խմած էր, ինքը նորից խմել էր ու… Ան պապատ խմած չէր, պապատ ուղղակի ջղայնացած էր։ Անես հիմա որ ամենակարևորը որ դու չլացես ու հանգստանաս հիմա։ Պապատ քո հետ է տաննա։ Գևորգ, Դիանան իրոք իրեն շատ վատ է զգում, մի բան արա, մի լսիր նրան, շտապ օգնություն զանգիր։ Հարագացրու։ Մամա, էլ մի գոռա, թե չեն վատ մարդիկ կգան քեզ կտանեն։ Չեն տանի բալես, չեն տանի իմ համով տա։ Մամ, ուզում եմ խոսենք։ Աննա դու խիղճ ունես։ Ես էլ եմ մեղքելի։ Ինչ ես ուզում ինձնից։ Լավ, ես քո մեղքը չեմ գալիս։ Իսկ կլինի գնանք մանգալու։ Դու էլ կհանգստանաս։ Հա, ես էլ ուզում էի հանգստանամ մի քիչ։ Գնա Արմեն ջան, գնա։ Աննա տակ կհագնվեք։ Եվ մի բան արա, խնդրում եմ։ Հանգստացի։ Հա, որ ցավում է, Գև։ Որտեղ է դա ցավում ցույց տվին։ Պատմում եմ այդ երեխային։ Գևորգ, մի բան անել է պետք։ Եթե բոմժը չգար, ես այս վիճակում չէի լինի։ Հանգստացի շնչի, խորը շնչի։ Մամ շտապ օգնություն կաչի։ Ես քեզ խնդրեցի, չէ, ասեցի, որ չբերես դրան մեր տուն։ Եթե դա չգար, բոմժն էլ չէր գա ու ես այս վիճակում չէի լինի։ Հանգստացի, խորը շնչի։ Մի լարվի մի հատ, հանգի շնչի։ Հանգստացի։ Չէ, ես գնում եմ շտապ օգնություն կանչի։ Ես քեզ խնդրեցի, չէ։ Խնդրեցի, որ տերախուն չբերես մեր տուն։ Եթե դա չգար, բոմժն էլ չէր գա, ես ինձ սենց վատ չէի զգա։ Մայր հանգստացի, լսի, խորը շնչի, ես քեզ հիմա չեմ կարի բանդանոստանոց, խնդրում եմ թողը, չի կարելի քեզ տեղաշարժել, հանգստացի։ Եթե իմ երեխան ինչ-որ բան լինի։
հանգստացի, երախում բան չի լինի։ Ես քեզ չեմ ների։ Դեն ամեն ինչ լավ կլինի, հանգիստ։ Ես քեզ չեմ ների, որ այդ բոմժերը քո համար ավելի թանկ են, քան ես ու իմ երեխեն։ Չեմ ների, Գև։ Շնչի, հետ ինձ նայի, շնչի։ Հանգիստ խորը շնչի։ Գև շատ վատ եմ։ Շատ վատ եմ։ Շնչի, խորը շնչի։ Քուրիկ, ուզում եմ այդ մարդը գնա մեր տնից։ Այդ մարդու պատճառով մաման լացում է։ Արման մի ասա էլի այդպես բաներ։ Ով այնքանն է, չեմ ուզում ինքը մեր հետ մնա։ Լավ էլի Արման։ Որ մարդիկ եկան մամային տարան, այդ մարդու պատճառով էլի լացում էր։ Արման, դու պիտի հիշես, չէ, պապային։ Դու որ փոքր էիր, պապան քեզ անընդհատ գրկում էր, իսկ դու իր գրկից ոչ միտեղ չէիր իջնում։ Ինքը վատն է, ես իրան չեմ սիրում։ Չէ, Արման։ Հիմա պապան հիվանդ է, ու մենք պետք է իրան օգնենք։ Աշխարհում բոլոր երեխաները ունեն մամա ու պապա, մենք էլ ունենք։ Արման, հիշում ես Մարիին։ Ինքը իր տատիկի հետ էր ապրում ու տխուր էր, որովհետև պապա չուներ։ Իսկ մենք պետք է ուրախ լինենք, որ ունենք։ Մեկը ես չեմ ուզում ինքը մեր հետ ապրի։ Հիմա մենք պետք է ուրախ լինենք, չէ՞ Արման, որ համ մեր պապան է մեր կողքին, համ էլ մաման։ Մենք չպետք է թողնենք, որ իրանք կռվեն։ Բայց ինչ անենք։ Հո մենք մեղավոր չենք, որ իրանք կռվում են։ Արման, հիշում ես, որ մանկատանն էինք։ Ես քեզ ասում էի, չէ՞, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա մենք չպետք է թողնենք, որ մեր պապան գնա, որովհետև մաման էլ շատ կտխրի։ Դու արդեն մեծ տղա ես, դու էլ պետք է ինձ օգնես, որ նենց անենք մաման ու պապան չկռվեն։ Բայց մենք ինչ անենք։ Ոչ մի բան, ուղղակի պետք է չտխրենք ու կօգնենք իրանց։ Լավ անա չեմ տխրելու, դե հիմա ինձ օգնի ճոճվեմ։ Սոն։ Բարի օր, Արև։ Բարև, ո՞նց ես։ Աշխատանքի վայրում եմ։ Սոն, ես ընդմիջման եմ դուրս եկել։ Կարող է դու էլ գաս միասին ընդմիջում անենք։ Չէ, Արև, հաստատ չի ստացվի, հաճախորդի եմ սպասում։ Սոն, մի կես ժամով էլ չես գա։ Չէ, Արև։ Լավ, դե գնա աշխատի, ես քեզ չխանգարեմ։ Արև։ Բարև։ Բարև։ Երթվում եմ լրիվ պատահական եմ հանդիպել, չմտածես հետևում եմ։ Ոնց ես։ Լավ կլինեմ, եթե գաս միասին թեյ խմենք։ Չէ, Տիգրան ջան, հարմար չի, ես աշխատանքի եմ ընդմիջման եմ դուրս եկել։ Բայց 40 րոպե կա միջև ընդմիջումդ ավարտվի։ Հա, բայց մի քանի գործ ունեմ։ Միասին մտնենք, ես քեզ կուղեկցեմ, համ էլ կվայելեմ ներկայությունդ։ Համառ ես։ Դե ասում են, դե ինչ գնանք։ Այս են դեպքն է, որ լռությունը համաձայնության նշան է։ Ընդամենը կես ժամ ունես։ Լրիվ հերիք է։
Քեզ ոնց ես զգում։ Բուժումները արդյունք տալիս են։ Անկեղծ որ ասեմ չէ։ Ես այդ բժիշկներին չեմ վստահում։ Հավատա մեկ ճիշտ բաներ ասում են։ Ինչ հակամասնագիտական բաներ ես ասում։ Դե մենք սովոր ենք, չէ՞, բժշկի դիմել մենակ այն ժամանակ, երբ արդեն դանակը ոսկորին է հասել։ Հետո որ այդ բուժումը արագ արդյունք չի տալիս, միանգամից բժիշկներին ենք մեղադրում։ Քո դեպքը ուրիշ է։ Դու պիտի անպայման շարունակես բուժումդ։ Հետո կարող է ավելի մեծ բարդությունների առաջ կանգնես։ Գնում եմ, համարյա ամեն օր էլ գնում եմ։ Բայց ոչ ժամանակ կա, ոչ հավես։ Գիտես, այս աշխարհում ավելի կարևոր բաներ կան, քան իմ հիվանդությունները։ Ուղղակի անհանգստանում եմ քեզ համար։ Այդ լավ է, որ անհանգստանում ես։ Չէ, մասնագիտական է։ Ցանկացած մեկի համար էլ կանհանգստանայի։ Էլ մի արդեն լեզուդ սայթակեց, էլ մի սկսիր արդարանալ։ Պաստորեն քո հետ զգուշ պիտի խոսեմ։ Ասեմ, որ արդեն 10 րոպե ուշացել ես աշխատանքից։ Այ, չզգացի ոնց ժամանակ անցավ։ Դե որ իմ հետ ես նորմալ է։ Տիգրան, քեզ լավ չես զգում։ Չէ, նորմալ է, ամեն ինչ նորմալ է, հանգիստ։ Պետք է հետդ գամ, ասեմ, որ ինձ լավ չեմ զգացել։ Չէ, կարիք չկա, ամեն ինչ նորմալ։ Տիգրան։ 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 Տիգրան։